Ողջույն, ես Մարիամ Հովեյանն եմ, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ներկայացուցիչ, եւ այսօր ձեզ կներկայացնեմ կոռուպցիայի հետևանքները ազգային անվտանգության ոլորտում եւ դրա կանխարգելման որոշ մեխանիզմներ։ Թեման կներկայացնեմ բարդության 5 տարբեր աստիճաններով տարիքային տարբեր խմբերի ներկայացուցիչների համար։ Սիրելի դպրոցականներ, երբևէ ձեր ընտանիքում, դպրոցում կամ գուցե հեռուստացույցով լսել եք կոռուպցիա բառը, գիտեք ինչ այն նշանակում։ Փորձեմ բացատրել։ Պատկերացրեք, ձեր դպրոցն ամառային արձակուրդների ընթացքում վերանորոգվում է։ Դուք անհամբեր սպասում եք, երբ եք տեսնելու ձեր նոր ու գեղեցիկ դասասենյակներն ու դպրոցական գույքը։ Երբ սեպտեմբերին նոպրից դպրոց եք վերադառնում, տեսնում եք, որ վերանորոգումն արվել է շատ վատ, անորակ ձևով, նոր դասասենյակների առաստաղից ջուր է կաթում, աթոռները շատ արագ կոտրվում են, սպորտալիճը առհասարակ կիսասարք է։ Պարզվում է, որ շինարարություն իրականացնող կազմակերպության տնորենը և ձեր դպրոցի տնորենը մոտ բարեկամներ են և պայմանավորվածություն են ունեցել, որ վերանորոգման համար դպրոցին հատկացված գումարի մեծ մասը յուրացնել, այսինքն իրենց պահել։ Դպրոցի տնորենը այս քայլին գնալով դիմել է կոռուպցիայի, որը հանցագործություն է և պետք է պատժվի։ Մեկ այլ դեպք ներկայացնեմ։ Դուք դասընկերներով դասերից հետո որոշում եք գնալ ֆիլմ դիտել կինոթատրոն։ Ընտրում եք լավագույն կինոթատրոնը, գնում եք տոմսերը, հարմարավետ տեղավորվում եք կինոդահլիճում և սկսում եք վայելել ֆիլմը։ Ֆիլմը դիտելու ընթացքում նկատում եք, որ դահլիճը ծխով է լցվում, վառվածի սուր հոտ եք զգում։ Բնականաբար իրար եք խառդվում, փորձում եք դուրս գալ դահլիճից, սակայն առկա միակ ելքի դռները խցանված են։ Մինչ ձեզ օգնության են հասնում և տարհանում են կինոդահլիճից, ձեր ընկերներից ոմանց ինքնազգացողությունը վատանում է ծխից, նրանց տեղափոխում են հիվանդանոց։ Պարզվում է, որ սրահի մի անկյունում հրդեհ է բռնկվել, բայց կինոդահլիճը չունի օրենքով սահմանված հակահրդեհային միջոցներ։ Տեսուչներով, ովքեր պատասխանատու էին տարածքի ստուգման համար, կաշարքի դիմաց տարիներ շարունակ աչք են փակել թերությունների վրա և կեղծ փաստաթղթեր լրացնելով թույլատրել են կինոսրահի գործունեությունը։ Նրանք դիմել են կոռուպցիայի, խախտելով օրենքը և վտանգելով կինոդիտողների կյանքն ու առողջությունը։ Երրորդ և վերջին օրինակը։ Պատկերացրեք, դուք հաճախում եք ֆուտբոլի։ Ձեր թիմը շատ է մարզվում և ջանք ու եռանդ չի խնայում, ցանկանալով առաջիկա մարզային մրցաշարում հաղթել հակառակորդ թիմին։ Սակայն մարզասրահը, որտեղ ձեր թիմը մարզվում է, գտնվում է շատ անմխիթար վիճակում։ Դուք չունեք համապատասխան սպորտային գույք, մարզահագուստ, մարզման ու հանգստի համար անհրաժեշտ պայմաններ։ Ավելին, դուք նկատում եք, որ ձեր թիմի լավագույն մարզիչին փոխարինում է ավելի թույլ և ոչ պրոֆեսիոնալ մարզիչ, ով դպրոցի տնորենի ընկերն է։ Ինչ եք կարծում, մարզային մրցաշարում որ թիմը հաղթելու ավելի մեծ շանսեր ունի, դուք թե հակառակորդ թիմը, որն ապահովված է մարզումների համար լավագույն պայմաններով և լավագույն մարզիչներով։ Նկարագրված բոլոր դեպքերում առկա է կոռուպցիա, որը, ինչպես տեսնում եք, բերում է շատ վատ հետևանքների։ Ինչպես արդեն նշեցի, կոռուպցիան համարվում է հանցագործություն և այն պետք է պատժվի։ Սակայն մենք կարող ենք որևէ բան անել դրա դեմ, փորձենք այնպես անել, որպեսզի կոռուպցիան չտարածվի մեր դպրոցում, բանակում, երկրում։ Ես կնշեմ երկու կանոն, որոնց հետևելու դեպքում մենք կխուսափենք կոռուպցիայից և կունենանք ավելի հզոր բանակ, ավելի անվտանգ և բարեկեցիկ երկիր։ Առաջին կանոնը կոչվում է վերահսկողություն։ Մենք պետք է հետևենք, որպեսզի բոլորիս պատկանող միջոցները, ռեսուրսները արդար և նպատակային օգտագործվեն։ Երկրորդ կանոնը կոչվում է բարձրաձայնում։ Հիշեք, հանցանքի մասին հայտնելը ամոթ չէ, հանցանք գործելը և հանցանք թաքցնելն է ամոթ, ուստի կոռուպցիա նկատելու դեպքում մենք պետք է անպայման բարձրաձայնենք այդ մասին։ Կոռուպցիա բառը լատիներենից թարգմանաբար նշանակում է փչացում, քայքայում։ Եվ իսկապես այն քայքայումը փչացնում է հասարակական հարաբերությունները, պետական համակարգը։ Քիչ անց մենք կհասկանանք, թե ինչու։ Թվարկեմ մի քանի իրավիճակ, երբ դուք կարող եք բախվել կոռուպցիայից։
Օրինակ, երբ օրենքը նախատեսում է անվճար ծառայություններ, սակայն դրանք մատուցելու համար ձեզնից բացահայտ կամ ոչ բացահայտ ձևով լրացուցիչ գումար են պահանջում։ Դատարանների կաշառվածությունը ևս ցավոտ խնդիր է։ Դրա հետևանքով խախտվում է օրենքի առաջ բոլորի հավասարության սկզբունքը, կորչում է քաղաքացիների վստահությունը դատարանների հանդեպ։ Կոռուպցիա է համարվում ոչ միայն կաշառք պահանջելն ու վերցնելը, այլև կաշառք տալը։ Եթե մեր գործն առաջ տանելու, աշխատանքի ընդունվելու կամ մեր երեխային բուհ ընդունելու համար մենք գումար ենք առաջարկում պաշտոնատար անձանց, մենք ոչ պակաս հանցավոր ենք, քան նրանք, ովքեր վերցնում են այդ գումարը։ Կոռուպցիայի ձև է նաև պետական միջոցների հաշվին, պետական սեփականությունը յուրացնելու միջոցով հարստանալը։ Կոռուպցիայի մեկ այլ և ցավոք մեր երկրում շատ տարածված ձև է նեպոտիզմը։ Նեպոտիզմ բառը լատիներեն նեպոս արմատն ունի, որ նշանակում է թոռ, զարմիկ։ Այսինքն նեպոտիզմ ասելով հասկանում ենք ազգականներին, բարեկամներին, օրինակ աշխատանքի ընդունելը կամ այլ արտոնություններ տալը։ Կոռուպցիայի նպաստող գործոններից է քաղաքացիների կողմից օրենքների չիմացությունը, ինչպես նաև օրենքների բարդ, խճճված ձևակերպումները, որոնք թույլ են տալիս դրանք տարբեր կերպ ընկալել կամ մեկնաբանել։ Երբ մեզնից անօրինական կերպով գումար են պահանջում, բայց մենք չգիտենք մեր իրավունքները և չենք հասկանում, որ այդ պահանջներն անօրինական են, չգիտակցելով ներքաշվում ենք կոռուպցիոն շղթայի մեջ։ Կարելի է հետևություն անել, որ կոռուպցիան վնասում է թե հասարակությանը, թե պետությանը, ուստի քրեորեն պատժելի է։ Կոռուպցիան կարող է տարածվել ցանկացած ոլորտում, բայց կա մի ոլորտ, որտեղ այն հատկապես վտանգավոր աղետալի հետևանքներ կարող է ունենալ։ Դա երկրի պաշտպանության ոլորտն է։ Դուք կամ ձեր ընկերները այժմ գտնվում եք զորակոչային տարիքում, կամ ձեր հասակակիցներն արդեն իսկ ծառայություն են անցնում ՀՀ զինված ուժերում։ Երբևէ մտածել եք, արդյոք օրինակ զորակոչային գործընթացներում պահպանվում են օրենքով սահմանված կանոնները, կան այստեղ կոռուպցիոն ռիսկեր։ Օրինակ, ինչ որ մեկն ազատվում է պարտադիր զինվորական ծառայությունից, շնորհիվ կոռուպցիայի, իսկ փոխարենը առողջական խնդիրներ ունեցող երիտասարդը զորակոչվում է բանակ։ Կամ այն պայմանները, որոնցում ծառայություն եք անցնելու դուք կամ ձեր ընկերները, օրինակ զինվորական սնունդը, հագուստը, կացարանը, փոխադրամիջոցները, արդյոք համապատասխանում են անհրաժեշտ ստանդարտներին։ Չէ՞ որ պետությունը հսկայական գումարներ է հատկացնում բանակին, որպեսզի ապահովեն այս պայմանները։ Եթե այդ միջոցները արդյունավետ կերպով չօգտագործվեն, այլ կոռուպցիայի հետևանքով յուրացվեն, մենք չենք ունենա մարտունակ զինվորներ։ Կոռուպցիայի դրսևորումը նաև նեպոտիզմի հետևանքով ոչ պրոֆեսիոնալ մարդկանց հայտնվելը զինված ուժերում։ Պաշտպանության ոլորտը խիստ կարևոր առաքելություն և բարձր ռիսկայնություն ունեցող ոլորտ է, և իրենց գործին ու պարտականություններին չտիրապետող մարդկանց ներկայությունը այստեղ կարող է լուրջ խնդիրների առաջ կանգնեցնել պետությանը։ Կոռուպցիայի դեմ պայքարում նախ և առաջ պետք է լինել գիտակից քաղաքացի, ով գիտի իր իրավունքները, կարող է դրանք պաշտպանել, խախտում էր նկատելիս կարող է բարձրաձայնել և հասնել նրան, որ խախտողը պատժվի։ Բարձրաձայնելուց բացի կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետ միջոցներ են նաև վերահսկողության ապահովումը և պատժելիությունը։ Եթե յուրաքանչյուր ոգի մանա, որ իրեն խստորեն հետևում են և անպայման կպատժեն, եթե որևէ տեսակի կոռուպցիոն հանցանք թույլ տա, ապա ռիսկի գնալու հավանականությունը կփոքրանա։Կոռուպցիան վստահված իշխանության չարաշահումն է անձնական շահի համար։ Ֆրանսիացի գրող և փիլիսոփա Շարլ Լյուի Մոնտեսկյոն ասում էր. «Յուրաքանչյուր ոգ, ով ունի իշխանություն, հակված է չարաշահելու այն»։ Եկեք հասկանանք, ինչու է այսպես և ինչ քայլեր կարող ենք ձեռնարկել այս երևույթի դեմ։ Առհասարակ իշխանությունը մեծ փորձություն է։ Երբ մարդուն տրվում է իշխանություն, նրա վրա դրվում է մեծ պատասխանատվություն, նա ունենում է մեծ թվով պարտականություններ։ Բայց միևնույն ժամանակ ձեռք է բերում նոր իրավունքներ, նոր հնարավորություններ։ Իշխանությունն իր հետ բերում է բարձր սոցիալական դիրք, ֆինանսական կայունություն, ենթականներ և այլն։ Իսկ երբ մարդու հնարավորությունները մեծանում են նաև նրա պահանջմունքները, և որքան շատ են պահանջմունքներն, ավելի մեծ ռեսուրսներ են անհրաժեշտ դրանք բավարարելու համար։ Բնականաբար, երբ օրինական միջոցներով չի ստացվում հայթայթել այս ռեսուրսները, մարդը սկսում է փնտրել այլ, հաճախ ոչ օրինական ճանապարհներ։
Եթե այս ամենին մենք գումարենք մարդուն բնորոշ ագահությունը եւ եսասիրությունը, կոռուպցիային դիմելու շարժարիտների շարքն ամբողջական կդառնա։ Կոռուպցիան կարող է խոր արմատներ գցել ցանկացած ոլորտում, օրինակ կրթական, առողջապահական, հարկային, մաքսային, դատական համակարգերում։ Սակայն ուսումնասիրությունները փաստում են, որ միջազգային մակարդակով կոռուպցիոն ռիսկերի տեսանկյունից ամենից զգայունը պաշտպանության ոլորտն է։ Միաժամանակ այս ոլորտը նաև խիստ խոցելի է կոռուպցիայի հետևանքների տեսանկյունից, քանի որ դրանք կարող են էապես խաթարել ցանկացած պետության անվտանգային համակարգը։ Իսկ ինչու է պաշտպանական համակարգն առավել խոցելի կոռուպցիայի հանդեպ։ Քանի որ այստեղ բացակայում է գործընթացների ողջամիտ թափանցիկությունը, չկան հսկողական մեխանիզմներ կամ գրեթե չկան եւ չկան հսկողական ջանքեր։ Պաշտպանության ոլորտի գնումների համակարգում շրջանառվում են բավական մեծ գումարներ, որոնք առաջ են բերում չարաշահումների կայթակղություն։ Ավելին, կոռուպցիոն գործողությունները զինված ուժերում սովորաբար բարդ եւ մշուշված են, քանի որ պաշտպանության ոլորտի առանձնահատկություններով պայմանավորված այս բնագավառը պաշտպանված է որոշակի գաղտնիության ռեժիմով։ Չնայած որ գաղտնի այս ռեժիմն ունի ընդունելի եւ հասկանալի հիմնավորվածություն, սակայն երբեմն որոշ գործընթացներ քողարկված են ավելորդ կամ անհիմն գաղտնիության իրավակարգավորումների եւ պրակտիկայի շղարշով։ Ինչն ավելացնում է այս բնագավառի հակվածությունը կոռուպցիային։ Առհասարակ կոռուպցիոն գործողությունները կարող են բացահայտվել եւ նույնականացվել օրինաչափ միտումների, նշանների, այսպես կոչված կարմիր դրոշակների օգնությամբ։ Կարմիր դրոշակ է օրինակ այն, որ գաղտնիության ռեժիմը զինված ուժերում հաճախ չարաշահվում է եւ պաշտպանության ոլորտի ողջ գույքի մասին տեղեկատվությունը ներկայացվում է իբրև պետական գաղտնիք։ Կամ նույնիսկ ոչ գաղտնի գործընթացների մասին չի ներկայացվում բավարար տեղեկատվություն։ Մեկ այլ կարմիր դրոշակ է օրինակ զինված ուժերի համակարգի ներկայացուցիչների անհամաչափ հարստացումը կամ նրանց հետ կապված փոխկապակցված անձանց ներգրավումը զինված ուժերի կարիքների սպասարկման համար մատուցվող ծառայությունների բիզնեսում։ Թվարկված կոռուպցիոն ռիսկերը զինված ուժերում կարող են համակարգային բնույթ կրել եւ կարող են հասնել հսկայական չափերի։ Դրանք անխուսափելիորեն հանգեցնում են զինված ուժերի մարտունակության նվազմանը եւ երկրի պաշտպանունակության թուլացմանը։ Համաձայնվեք, որ հակամարտության պայմաններում գտնվող երկրի համար սա պարզապես անթույլատրելի է։ Սահմանադրության 14-րդ հոդվածն ասում է, որ զինված ուժերը գտնվում են քաղաքացիական վերահսկողության ներքո։ Հետևաբար, պաշտպանության բնագավառի հակակոռուպցիոն բարեփոխումները մշտապես պետք է լինեն մեր հանրության օրակարգում։ Այդ բարեփոխումների շրջանակներում անհրաժեշտ է իրականացնել զինված ուժերի կոռուպցիոն ռիսկերի հսկողության եւ վերահսկողության միտված միջոցառումներ, որոնք կարող են բացահայտել արկախնդիրները եւ հուշել պաշտոնյաներին, իրավապահ մարմիններին, պատգամավորներին, քաղհասարակության ներկայացուցիչներին, լրագրողներին եւ այլ վերահսկողական մարմինների, թե որ դեպքում է հարկավոր իրականացնել լրացուցիչ ուսումնասիրություն։ Որպեսզի զինված ուժերի նկատմամբ քաղաքացիական վերահսկողության հնարավորությունը չտուժի, անհրաժեշտ է բալանսավորում ապահովել գաղտնի եւ հրապարակային ինֆորմացիայի միջև։ Անհրաժեշտ է վերանայել պաշտպանության եւ անվտանգության տեսակետից զգայուն տեղեկատվությունը, որպես գաղտնի դասակարգելու կարգավորումները, ապա գաղտնիացնելով իրենց բնույթով ոչ գաղտնի գործընթացները, կատարելագործել ոչ գաղտնի տվյալների թափանցիկությունը, բարելավել գաղտնի տեղեկատվության ուսումնասիրությունը ներքին եւ արտաքին հսկողության մարմինների կողմից։ Կոռուպցիան ի պաշտոնե տրված լիազորությունների չարաշահումն է անձնական օգուտ ստանալու նպատակով։ Կարևոր է հասկանալ, որ կոռուպցիան հասարակական, տնտեսական, քաղաքական կյանքի բոլոր ոլորտներին է վնասում։ Հանգեցնում է բազմաչափ աղքատության խորացման, արտագաղթի աճի, տնտեսական հետընթացի։ Հաշվի առնելով, որ պաշտպանության ոլորտի հաստատությունների բարևարկությունը, ինչպես նաև պաշտպանության հետ կապված որոշումները առհասարակ առաջնահերթություն ունեն Հայաստանի հանրության օրակարգում, հատկապես 2020 թվականի պատերազմից հետո, կարևոր է վերլուծել հենց այս բնագավառի կոռուպցիոն ռիսկերը։ Հայաստանում գործում է պարտադիր զինապարտության սկզբունքը։ Ոստի խիստ կարևոր է զինված ուժերի նկատմամբ հանրության վստահությունը, որը կարող է ձևավորվել միայն թափանցիկ եւ հաշվետու կառավարման արդյունքում։ Ի տարբերություն այլ ոլորտների,
Անվտանգային ոլորտում կոռուպցիայի հետևանքները չեն սահմանափակվում հանրային միջոցների անարդյունավետ կամ ոչ նպատակային օգտագործմամբ։ Այստեղ կոռուպցիան կարող է վտանգել զինծառայողների և քաղաքացիական բնակչության կյանքը և սպառնալ ազգային անվտանգությանը։ Հայտնի է, որ Հայաստանի պաշտպանության ոլորտի ծախսերը պետական բյուջեում ունեն բավական մեծ տեսակարար կշիռ։ Միաժամանակ պաշտպանության գնումների զգալի մասի գործընթացներն ու որոշումները մեր երկրում գաղտնի են, իսկ ռազմական բյուջեի ու գնումների մասին հրապարակվում է միայն շատ ընդհանուր տեղեկատվություն։ Պաշտպանության բնագավառի կոռուպցիոն ռիսկերը բազմաշերտ ու ցանցային են։ Օրինակ, պաշտպանության բնագավառի գնումների գործընթացում կոռուպցիոն ռիսկի առկայության նշան կարող են լինել գնումների անորոշ կամ կողմնակալ տեխնիկական բնութագրերը, կամ պահանջների անտեսումը, զինված ուժերի կարիքների համար ձեռք բերվող ապրանքների ու ծառայությունների պայմանագրային գնի էական տարբերությունը շուկայական արժեքի համեմատ, գնման մրցույթներում հաղթած մասնակիցների փոխկապակցվածությունը, օրինակ պաշտպանության նախարարության պետական այլ գերատեսչությունների կամ քաղաքական ազդեցություն ունեցող անձանց հետ։ Կոռուպցիոն մեծ ռիսկեր են պարունակում նաև անհատների և կազմակերպությունների կողմից բանակին կատարվող ոչ պաշտոնական անվերահսկելի նվիրատվությունները։ Նշված ռիսկերը չեզոքացնելու նպատակով անհրաժեշտ է ունենալ ներքին և արտաքին գործում վերահսկողական մեխանիզմներ։ Մեր երկրում ցավոք արտաքին մեխանիզմներից կարևորագույնը պաշտպանության բնագավառի խորհրդարանական վերահսկողությունը արդյունավետ և բավարար չի իրականացվում։ Ավելին, Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները ցավոք պաշտպանության բնագավառում պատգամավորներին չեն տալիս վերահսկողական իրավասությունների ավելի լայն շրջանակ։ Ազգային ժողովը որևէ նշանակալի դեր չի խաղում, օրինակ, պաշտպանության գնումների վերաբերյալ որոշումների կայացման կամ դրանց նկատմամբ վերահսկողության գործում։ Այս բնագավառի նկատմամբ թույլ վերահսկողությունը պայմանավորված է ինչպես ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովի անբավարար կարողություններով, այնպես էլ գործադիր իշխանության նկատմամբ խորհրդարանական վերահսկողության ավանդույթի բացակայությամբ։ Անհրաժեշտ է բարելավել օրենսդրությունը և օրենսդիր ու վերահսկողական իրավասությունների շրջանակներում ուժեղացնել խորհրդարանական վերահսկողությունը զինված ուժերի նկատմամբ, թույլ տալով ազգային ժողովին ապահովել վերահսկողության ավելի ընդարձակ, խորը և նախաձեռնողական մոտեցում։ Ինչպես նշեցի, զինված ուժերում կոռուպցիան կառավարելու նպատակով կարևոր են նաև ներքին հսկողության ամուր մեխանիզմները։ Միաժամանակ կարևոր է երաշխավորել, որ հանրությունը տեսնի այդ մեխանիզմների աշխատանքը, ծավալը և որակը, քանի որ թափանցիկությունն ու հրապարակայնությունը կոռուպցիան նվազեցնելու լրջագույն գործիքներ են։ Առհասարակ, ոլորտում ժողովրդավարական վերահսկողության տեսանկյունից անհրաժեշտ տեղեկատվության թափանցիկությունը կամ տեղեկատվության հասանելիության սահմանափակումները պետք է համապատասխանեն ցվանեի հայտնի սկզբունքներին։ Որպեսզի զինված ուժերում հակակոռուպցիոն բարեփոխումները հարատև լինեն, անհրաժեշտ է դրանք ամրապնդել ոչ միայն ինստիտուցիոնալ, այլ նաև վարքային մշակույթի ավանդույթներով։ Այս առումով չափազանց կարևոր է զինված ուժերում վարվող կադրային քաղաքականությունը։ Իրավունքի գերակայության սկզբունքի հիման վրա մշակված և հստակ կիրառման ենթակա իրավակարգավորումների, ինչպես նաև պատշաճ վերահսկողական մեխանիզմների բացակայության կամ դրանց անկատարության պատճառով ցանկացած ոլորտում պարարտ հող կարող է ստեղծվել որոշումների կայացման և վարչարարություն իրականացնելու լիազորություններ ունեցող մարմինների և պաշտոնյաների կողմից իրենց լիազորությունների չարաշահման համար։ Դա կարող է դրսևորվել ինչպես հովանավորչության, ինքնիրավչության, յուրացումների, ազդեցության անհարկի չարաշահման, մսխումների, փողերի լվացման և կոռուպցիոն այլ գործողությունների տեսքով։ Այս ռիսկն առկա է ցանկացած ոլորտում՝ կրթությունից մինչև քաղաքաշինություն, հանքարդյունաբերությունից մինչև պետական գույքի կառավարում։ Բայց անդրադառնանք անվտանգային ոլորտին, քանի որ այս բնագավառում կոռուպցիայի դեմ պայքարը հրատապ անհրաժեշտություն է։ Ձեզնից շատերի երեխաները, զարմիկները կամ գուցե թոռները ծառայում են Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, ապահովելով մեր երկրի անվտանգությունը։ Նաև այս պատճառով ձեզ պիտի որ շատ մտահոգեն այս ոլորտի կոռուպցիոն ռիսկերն ու դրսևորումները։ Երբ խոսում ենք անվտանգային ոլորտի կոռուպցիոն խնդիրների մասին, առաջին հերթին հանգում ենք բոլորի սիրազեկման պակասի խնդրին, քանի որ ոլորտի առանձնահատկությունից ելնելով տեղեկատվության մեծ մասն անհասանելի է մեզ համար։
Ոլորտի նկատմամբ հարային վերահսկողության դժվարությունները նույնպես հիմնականում պայմանավորված են ոլորտի գաղտնիության ռեժիմով, որը հաճախ անհարկի չարաշահվում է և լուրջ խոչընդոտ հանդիսանում հարային հաշվետվողականության համար։ Մինչդեռ պաշտպանական բնագավառում բացահայտված նույնիսկ հատվածական տեղեկությունները խնդրահարույց գործընթացների մասին են հուշում։ Հայաստանում գործող վերահսկողական և կառավարման շրջանակը բավարար չէ պաշտպանության ոլորտում առկա կոռուպցիոն ռիսկերը վերահսկելու համար։ Գործընթացները բավարար թափանցիկ չեն և անհրաժեշտ չափով ենթակա չեն խորհրդարանական և քաղաքացիական վերահսկողության։ Խնդիրն ավելի է բարդանում, երբ այս ոլորտի խնդիրների նկատմամբ դատարանները ցուցաբերում են նվազագույն անկախություն։ Կոռուպցիոն ռիսկերը բացառելու և պաշտպանության բնագավառի բարևարկությունը երաշխավորելու նպատակով անհրաժեշտ է նախ և առաջ ամրապնդել ընդհանուր վերահսկողական ընթացակարգերը։ Այդ տեսանկյունից կարևոր է, որ նույնիսկ գաղտնի գնումների դեպքում պաշտպանության նախարարությունը համապատասխան հաշվետվություն տրամադրի վերահսկող և հաշվեքննիչ մարմիններին։ Ազգային անվտանգության հետ կապված գնումների վերաբերյալ զգայուն տվյալներն ու պայմանագրերը պետք է տրամադրել անկախ ներքին և արտաքին հսկողական աուդիտորական մարմիններին։ Օրինակ, ներքին աուդիտի ստորաբաժանմանը և խորհրդարանական հանձնաժողովին, որոնք պետք է բոլորը ունենան հասանելիություն պետական գաղտնիք հանդիսացող տվյալներին։ Գաղտնիության ժամկետը լրանալուց հետո պաշտպանության նախարարությունը պետք է հրապարակի ազգային անվտանգության առնչվող գնումների վերաբերյալ տվյալները և պայմանագրերը, իսկ դրանցով բացահայտվող իրավախախտումների դեպքում պետք է հնարավոր լինի իրականացնել քրեական հետապնդում։ Անվտանգային ոլորտի կոռուպցիոն ռիսկերի կանխարգելման նպատակով խիստ կարևոր է նաև հանրային վերահսկողության և մասնակցության համար բարենպաստ պայմանների և հնարավորությունների ստեղծումը։ Շատ դեպքերում համարվում է, որ ազգային անվտանգությունը և հանրության տեղեկացված լինելու իրավունքը հակադրվում են միմյանց։ Թեև ազգային անվտանգության հիմքով տեղեկատվության գաղտնի պահելու պետության ցանկությունը և պետական մարմինների կողմից տնօրինվող տեղեկատվությունը իմանալու հանրության իրավունքի միջև երբեմն լարվածություն է առաջանում, վերջին տարիներին պատմության անկողմնակալ ուսումնասիրությունից պարզ է դառնում, որ գործնականում ազգային անվտանգության օրինաչափ շահերը լավագույնս պահպանվում են այն դեպքերում, երբ հանրությունը քաջատեղիակ է պետության գործունեության, այդ թվում ազգային անվտանգությունն ապահովելու համար ձեռնարկված գործողություններից։ Տեղեկատվության հասանելիությունը, որը ենթադրում է պետության գործունեության նկատմամբ հանրության վերահսկողության հնարավորություն, ոչ միայն երաշխիքներ է ստեղծում պետական պաշտոնյաների կողմից չարաշահումները կանխելու համար, այլև հնարավորություն է տալիս հասարակությանը իր դերակատարումն ունենալ պետության քաղաքականությունը որոշելու գործում, և դրանով իսկ կազմում է արդյունավետ ազգային անվտանգության ռազմավարության ձևավորման կարևորագույն բաղադրիչը։